Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում շատ քիչ են այն ոլորտները, որոնց շրջանցել է համաճարակը, մարդկանց առողջական խնդիրները չափազանց մտահոգ քիչ էին, տնտեսությունները փակ, հասարակական կյանքը կանգնած։ ԱՄՆ-ում գտնվող Փյու հետազոտական կենտրոնի կողմից անցկացված ուսումնասիրությունը բացահայտում է հասարակության կարծիքը, թե ինչպես են արևմտյան կառավարությունները հաղթահարում համաճարակը։ Ըստ կենտրոնի ներկայացուցիչ Քարտ Դևլինի, Գերմանիայում հասարակության 77%-ը կարծում է, որ մինչ այժմ իրենց երկիրը լավ աշխատանք է կատարել կորոնավիրուսի դեմ պայքարում։ Կենտրոնի հարցման մյուս 3 երկրներում՝ Միացյալ Թագավորությունում, ԱՄՆ-ում և Ֆրանսիայում կարծիքները մի փոքր ավելի տարբեր են։ Այսպիսով, օրինակ, ԱՄՆ-ում 58%-ը կարծում է, որ իրենց երկիրը վատ է աշխատել համաճարակը կարգավորելու հարցում։ Հետազոտությունը իրականացվել է 2020 թվականի նոյեմբեր և դեկտեմբեր ամիսներին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի պաշտոնից ստանձնումից առաջ և պատվաստման ծրագրի մեկնարկի սկզբնական շրջանում։ Եվրամիությունը շատ ավելի դանդաղ է գործել պատվաստումների ծրագրերը կյանքի կոչելու հարցում։ Փարիզի կլինիկաներից մեկում, օրինակ, նման դանդաղ ընթացքը հիասթափություն է առաջացրել։ Տեղական իշխանությունների ներկայացուցիչները պնդում են, որ լիովին պատրաստ են և մոբիլիզացված, սակայն պատվաստանյութերի բացակայությունը կարևոր բաց թողում է։ Ֆրանսիան և Եվրամիության այլ պետությունները պնդում են, որ պատվաստանյութերի հաստատման գործընթացը չպետք է արվի հապճեպ, որը կարող է նվազացնել հասարակության վստահությունը։ Ըստ ուսումնասիրության, Ֆրանսիայի բնակչությունը պատվաստանյութի նկատմամբ ամենաթերը հավատներից է աշխարհում։ Ըստ ուսումնասիրության, չափազանց բնակչության միայն 40%-ից ավելին է պատրաստվում պատվաստվել։ Նախագահ Էմանուել Մակրոնը վերջերս մերժեց պարտադիր պատվաստում սահմանելու կոչը։ Փյուի կենտրոնը հարցում է իրականացրել պարտադիր պատվաստումների ու դրանց նկատմամբ հանրային վերաբերմունքի շուրջ։ Ըստ հետազոտական կենտրոնի ներկայացուցիչի, 3 երկրներում, որտեղ այդ հարցը բարձրացվել է, մարդկանց մեծամասնությունը պետության կողմից պատվաստման պարտադրմանը դեմ է։ Օրինակ, Ֆրանսիայում 75%-ը դեմ է հանդես եկել պետության կողմից պարտադրվող պատվաստման գաղափարին։ Միացյալ Թագավորությունում իրավիճակն այդ առումով ավելի լավ է, պետության կողմից պատվաստում ստանալու պարտադրմանը կողմ է հարցվածների 62%-ը։ Մեծ Բրիտանիայում այսօր պատվաստումների ծրագիրը թափ է ստանում, ավելի քան 12 միլիոն մարդ արդեն ստացել են առաջին դեղաչափը։ Մեծ Բրիտանիայում, սակայն, գրանցել է կորոնավիրուսից մահացության ամենաբարձր ցուցանիշը Եվրոպայում։ Մայիսին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները կդառնան մեկ այլ ցուցանիշ Մեծ Բրիտանիայի կառավարության հակահամաճարակային ծրագրի հանրային վստահության հարցում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։